Ինքնակամ ներկայացավ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ, դեռ մի կես ժամ մի ժամ էլ սպասեց, որ քննի չգա ու իրենք ալանավորին։ Այնուհետև նախագահ Քոչարյանը կրկին ազատ արձակվեց և կրկին որևէ խուսափելու կամ խոչընդոտելու փորձ չձեռնարկեց, և երբ վերջին անգամ վերաքննիչ դատարանի ռուսերեն լավ բարկա Կապիրովկա դատավոր Արմեն Դանիելյանի բացահայտ խայտառակ ու ապօրինի դատական ակտի ուժով կալանավորվեց, ոչ թե ընդդիմացավ, ոչ թե փորձեց խուսափել, ոչ թե փորձեց խոչընդոտել այդ խայտառակությանը, այլ հակառակը չընկրկեց և վերստին ինքնակամ ներկայացավ։ Ամբողջ խնդիրը այն է, որ նախագահ Քոչարյանը որևէ կերպ չի խուսափել և որևէ կերպ չի խոչընդոտել քննությանը։ Այո, կալանավորումը կարող է լինել ենթադրական, բայց այդ ենթադրությունները պետք է հիմնավորված լինեն գործով ձեռք բերված փաստական ապացույցներով, փաստարկներով, հիմնավորումներով և օբյեկտիվ կապ ունենան միմյանց հետ։ Մինչդեռ դատախազության կարծիքը հաշվի առնող դատարանի համար այդ ամենը հետաքրքիր չէ։ Վերջին 30 տարիների ընթացքում Քավլիցի ես չեմ ասում, որ ամեն ինչ եղել է իդեալական։ Բոլորս էլ տեսել ենք, որ որոշ անձինք, որոշ շրջանակներ բողոքել են արդարադատության որակից և այլը։ Ես ինքս բազմիցս բարձրաձայնել եմ, որ կամ բազում խնդիրներ արդարադատության համակարգում։ Բայց երբևէ որևէ մեկը տեսել է, որ դատավորը բացարձակապես չցանկանա լսել պաշտպանական կողմին, ինչ է ասում Արմեն Դանիելյանը, ասում է, ես լսեցի դատախազին, ես լսեցի դուժողի ներկայացուցիչների իրավահաջորդներին, և ինձ հետաքրքիր չէ, թե ինչ է ասում նախագահ Քոչարյանի պաշտպանական խումբը, ես գնում եմ խորհրդակցական սենյակ։ Եվ խորհրդակցական սենյակում կայացնում եմ մի խայտառակ որոշում, որը դատավարական առումով նույնիսկ իրավաբանները չեն կարողանում հասկանալ, թե ինչ կազուս է։ Բոլոր այդ հարցերին Արմեն Դանիելյանը պատասխանել անկարող է, որովհետև Արմեն Դանիելյանը ոչ թե գործում է իրավունքի ու օրենքի տրամաբանության մեջ, ոչ թե գործում է ժողովրդավար երկրի տրամաբանությանը համահունչ, այլ պարզապես փորձում է ճանասիրաբար կատարել իշխանությունների կամքը և բոլոր այն ձևակերպումները, որոնք թե միջազգային ակտերի ուժով և թե առհասարակ տարածված պրակտիկայի ուժով ձևակերպում են, թե ինչ է նշանակում քաղաքական բանտարկյալ, այդ ամբողջ տրամաբանության համատեքստում տեղավորվում է այն համապարփակ պրոցեսը, որն իրականացվում է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, որովհետև դուք պարզապես չեք գտնի մեկ իրավաբան, ով կարող է ողջամտորեն բանավիճել ձեզ հետ և պարզապես բացատրել, որ սա լոգ իրավական պրոցես է, սա ակնհայտ իրավաքաղաքական հետապնդում է և կարելի է նույնիսկ ասել քաղաքական հետապնդում է, որը համեմված է իրավական որոշակի էլեմենտներով։ Այսպիսով, մեր պահանջը հետևյալն է, Հայաստանի Հանրապետությունում հաստատել արդարադատություն, եթե որոշ իշխանական շրջանակներ տապալելով սահմանադրությունը փորձում են վեթինգի կամ անցումային արդարադատության խոսքերով, ձևակերպումներով իրենց բողոքը իբրև թե չակերտավոր բողոքը հայտնել դատարանների, շրջափակել ու կաթվածահարանել դատարանները, ապա մենք բոլորս պետք է քաջ գիտակցենք, որ դա ոչ թե կատարվում է նրա համար, որ Հայաստանում պետք է հաստատվի արդարադատություն, այլ նրա համար, որ նախագահ Քոչարյանը հանկարծ ու հանկարծ կարող է հայտնվել ազատության մեջ։ Եվ դրա համար, երբ որ խոսքը գնում է Քոչարյանի ազատ արձակվելու մեջ, ամիջապես իշխանական օղակներից արտահոսքեր են կազմակերպվում, որ պետք է դատավորներին վեթինգել, անցումային արդարադատություն մտցնել և այլն և այլն։ Մեկ անց կանգնում է, ասում է, որ Հայաստանում կա սահմանադրական ճգնաժամ, որտեղ ինքը կարծում է, որ ինքը սահմանադրական դատարանի նախագահն է, և նման խելացնոր, ոչ ողջամիտ, ոչ հիմնավոր խոսքեր, խոսքեր ու էլի խոսքեր։ Այս ամեն ինչից դուրս գալու միակ ձևը այն է, որ մենք պարտադրենք նորորյա իշխանություններին, իդեմս Ռոբերտ Քոչարյանի և մյուսների քրեական գործով իրականացնել
բացառապես արդարադատություն, որովհետև դա Արմեն